Ճանապարհատրանսպորտային պատահարների ու աղետալի հետևանքների մահվան ելքով վրաերթերի մասին գրել եւ բարձրաձայնել են բազմիցս։ Իսկ վիճակագրությունը շարունակում է մնալ մտահոգիչ։ Իրողություն, որը երթևեկության բոլոր մասնակիցներին հուշում եւ պարտադրում է լինել զգոն, ուշադիր եւ պատասխանատու, հարգել օրենքը, լինել օրինապահ եւ օրինահար, գիտակցել, որ երթևեկության մեջ օրինազանցությունը անդառնալի հետևանք տանող ամենակարճ ճանապարհն է։ Ներքին գործերի նախարարությունը այս հանգամանքը հաշվի առնելով 2024 թվականը հայտարարել է նաեւ ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման տարի։ Այս տարի փետրվարին պարեկները հանրապետության ողջ տարածքում կազմել են հետիոտնի որսամանված վայրով անցնելու 3895 և չամրակապված վարելու 12258 վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Եվ այդուհանդերձ որոշ քաղաքացիների վարկը շարունակում է մնալ անուղելի, վտանգավոր ոչ միայն իրենց, այլև երթևեկության մյուս մասնակիցների համար։ Երթևեկության հարգելի մասնակիցներ, վերստին հորդորում ենք օգտվել միայն վերգետնյա, ստորգետնյա և կծանշված անցումներից, հետևել լուսացույցի ազդանշանին, ինչպես նաև տրանսպորտային միջոցը վարել միայն ամրակապված։ Հակառակ դեպքում հետևանքները կարող են լինել անդառնալի, ողբերգություն բերել ոչ միայն ձեզ, այլև երթևեկության այլ մասնակիցներին։